Բարի երեկո, եթերում կնոջ օրագիրն է։ Կենսուրախ, ակտիվ ու ինքնավստահ, տեսակով նվիրվող ու հավատարիմ մասնագիտությանը, որ ընտրել է ամբողջ կյանքի համար։ Մեր հյուրն է դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Շնորհակալություն նման մեկնաբանությունների համար։ Սիրով, ինչպիսի ընտանիքում և ինչ երազանքներով ես մեծացել։ Ես մեծացել եմ շատ ինձ համար իդեալական ընտանիքում, որտեղ հայրն ու մայրը միշտ եղել են սիրով, բնականաբար խնդիրներ ունեցել ենք, բայց ես տեսել եմ իսկական սեր, շատ ուժեղ սեր, պայքարող, հանդուրժող։ Մեր տանը ինքնադրսևորման խնդիրներ չեն եղել, որովհետև մեր դիմաց չեն եղել արգելքներ։ Եղել են բաներ իհարկե, որոնք որ չի կարելի անել, բայց դա մենք հասկացել ենք։ Եվ բոլորս գիտենք, որ 2022 թվականը շատ ծանր տարի է եղել քեզ համար, որովհետև հենց այս տարի կորցրել ես հայրիկին։ Բայց ամեն ինչից զատ իմ ընտանիքի անդամները շատ այսպես սիրել են այն ամեն ինչով, որ ես զբաղվում եմ, որովհետև հայրականությունում շատ քիչ է լինում, չէ՞, որ հայրը թողնի իր աղջկան, որ ընտրի դերասանուհու մասնագիտությունը։ Բայց դուք չեք պատկերացնի, թե իմ ընտանիքի անդամները ինչպես են հպարտացել, ինչպես են ամեն բան արել, որպեսզի ես գնամ առաջ, այսինքն չի եղել խնդիր ուշ տուն գալու, ուշ նկարահանումներից եթե վերջացրել եմ, դա խնդիր երբեք մեր տանը չի առաջացրել, որովհետև եղել է վստահություն։ Հա, ես իրենց դրա համար շատ շնորհակալ եմ, ես իմ բոլոր հաջողությունները, ձեռքբերումները ես ամեն անգամ ասում եմ, նվիրում եմ ձեզ, որովհետև դուք եք ամեն բան արել, որպեսզի ես հասնեմ, եթե հասել եմ ինչ-որ մի կետի, ուրեմն դա միայն իրենց շնորհիվ է։ Մի փոքր պատմիր հայրիկի մասին, եւ ինչպես ես կարողանում այդ ցավը անցնել։ Երկար կպատմեմ։ Երկար պատմիր։ Իմ պապան եղել է իմ ազատությունը։ Ես երբևիցե ինչ-որ սխալ անելուց չեմ վախեցել, որ կարող է արժանանամ վատ քննադատության, մեկնաբանությունների։ Պարզ ճակատով գնացել ասել եմ, օրինակ, պապ, գիտես, ես սխալը արել եմ, ու մենք եկել ենք նստել, զրուցել ենք միասին, ինչպես կարող ենք այդ խնդիրը լուծել։ Իմ պապան ուրեմն շատ ծայրահեղություն էր, իրականում ես հենց իր նման եմ։ Պարզ, բարի, էմոցիոնալ, ինչպես ես եմ, անսահման սիրով լի անձնավորություն, ազատ շատ, բայց դրա հետ մեկտեղ նաև շատ խիստ, եղբորս նկատմամբ։ Աղջկան խնայում էր։ Ես ու հայրս անկեղծ ասած, որ ինձ հարցնում են, դու որ պապայիդ կորցրեցիր, ասում եմ մի վարկյան, ես առաջին հերթին ընկեր եմ կորցրել, որովհետև իմ պապան իմ ընկերն էր, մենք ընտանիքի անդամներով շատ ընկերներ ենք միասին, այսինքն ամեն բան մեր տանը միասին քննարկվում է, զրուցում ենք, փորձում ենք ինչ-որ հայտարարի գալ։ Շատ դժվար է հիմա իր մասին խոսել ինձ համար, բայց ամեն բան անում էր, որ մեզ համար լավ լիներ։ Ու ցավը անցնելը, մենք միշտ ցավից փախչում ենք, չէ՞, մենք չփախչեցինք, որովհետև ինձ համար այդ շրջանում կյանքի շարժիչ ուժ էր նաև իմ ընկերների, իմ մտերիմների ապրոմակցումը, որովհետև չգիտեմ, եթե իրենք չլինեին, մենք դժվար էմոցիոնալ այս աստիճանի հասած լինեինք, իմ ընտանիքի անդամները նույնպես, մայրս, ես ուզում եմ իրենց ասել, որ ես ձեզ շատ եմ սիրում ու շնորհակալ եմ, որ դուք կաք։ Ես միշտ սիրո արտահայտում եմ այսպես։ Ինչքան կարևոր է, ինչքան կարևոր է։ Իմ ընկերները ամեն բան արեցին, ջանք չխնայեցին, որ մեզ հասցնեն ինչ-որ այսպես ստաբիլության։ Ցավը չի անցնում ու այս անլծվելի է այս դատարկությունը, երբեք չի լծվի, ես գիտեմ, ես գիտակցում եմ, որ երբեք այս դատարկությունը չի լծվելու։ Բայց փորձում եմ շարունակել ապրել, որովհետև ես շատ եմ սիրում կյանքը, անկեղծ շատ եմ սիրում կյանքը ու… Այ հենց հիմա, երբ խոսում ենք հայրիկի մասին, այ ինչ պատմություն է առաջին հերթին քեզ մոտ հիշողության մեջ։ Սիրահարվել էի, մայրիկ չէի ասել,
Institutit tarinerin e dar. Gnațeți pop. Mi hoscov sirahvelem. Spes, naeți vor vedea arocina în camera, în ce pisi n-a hada soțiul lăsum. Asta-ți mechena unie, tren. Asta-ți ha, asta-ți băți pop mechena, în ce fac, mi hai ta crvu mai inci, unii, ci unii, aș hatu mai ce aș hatu, mă asta-ți rămân lăsici. Iete năstesir mechena, ce năstes hangard șenchi, iete. Când este șenchi dimațiți, vor bolore, e te-am cam tesne. E spars cea ca tova să-mi vorim acțica, eu în chiar. Să-mi zic când tog, nu mai spune zi mă în chiar, îți urană me tăie. Asta mă ha, asta mă bate tăie, ce ghiti vor e sirea în sirea harvat, am simțit, că sirea arvi. Sa uaki nahanzeli haraberuțun, irea ca nume masum, acțica e vor micef. Շատ շատերը այո երազում են հենց այսպիսի հարաբերությունների մասին, այն ընկերական հարաբերությունների մասին, որ կարելի է ունենալ, հա, հայրիկի եւ աղջկա միջեւ։ Ու այս շրջանում երբ որ սկսեցին վատ մեկնաբանություններ հնչել, որովհետեւ մենք մեզ համար հիմա ավելի կարևոր մարդ է դարձել մեր մայրը, միշտ է կարևոր եղել, բայց հայրիկից հետո նա մեր միակն է մնացել ու նա այս պահին և հայրը մեզ համար, և մայր, վատ մեկնաբանություններ էին հնչում, որ մայրիկիս ես ու եղբայրս փորձեցինք ցրել այդ իրականությունից, որտեղ որ նա կար, ու տանել հանգստանալու, հնչեցին շատ վատ մեկնաբանություններ, որ ինչպես կարող եք դուք այդ ամենը թողնել ու գնալ հանգստանալու, միթե դրա ժամանակներ, բայց ես ուզում եմ ասել ու այս խոսքը սուղել այն մարդկանց, ովքեր որ այս ամենի միջով կանցնեն, այն պորտկումները, այն կարոտի ցավը, որը ամեն օր ավելի տարածվող է դառնում իմ մեջ, այն ապրումները, գորոցները, կռիվները պապայիս հետ, դա լինում է միայնակ, ու դա միայն իմ ու իմ հայրիկի դիալոգն է. Այո, եթե դու պարտավոր ես սրա մասին նույնիսկ բարձրաձայն ես։ Ու դա էի ուզում ասել, ու ոչ մեկ պարտավոր չէ դա տեսնել։ Ոչ մեկը պարտավոր չէ տեսնել իմ արցունքները, իմ ապրումները, դա միայն իմն է, ու ես դա չեմ ցանկանում ինչ որ մեկի հետ կիսել։ Դա միայն իմն է, դա իմ ու իմ հայրիկինն է։ Քո եւ քո ամենամտերիմ մարդկանց, այո։ Ինչպիսին էին վերջին օրերը։ Ինձ էլ հարցնում են ինչու եք անգամ ոչ այդքան շատ կարողանում շատ ծանր չտանել, բացատրում եմ, որ նախ հայրս մեկ տարի մեր հետ չի ապրել, տանը չի եղել, բայց իմ ծնողները բաժանված չեն եղել, ուղղակի մեզ հետ չէր, ու տանը սովոր էինք, որ մեկ տարի իրեն չենք տեսել, մեկ տարի չենք տեսել իրեն, օրինակ բազմոցին նստած, ու այնպես չի, որ հիմա նայում եմ, ասում եմ, պապաս մի քանի ամիս առաջ այդտեղ նստած էր, ինքը կարծես մեզ քիչ-քիչ սովորեցնում էր իրենից պոկվելուն, ու հիմա մենք, անկեղծ եմ ասում Լուսինե, մենք չենք գիտակցում, որ իմ հայրը չկա, մենք չենք գիտակցում, մենք չենք եկել այդ գիտակցմանը, որովհետև էլ եմ կրկնում, տանը չի եղել ու մենք չենք հասկանում, որ չկա, մենք գիտենք դեռ գալու է, մենք սպասում ենք, բայց ամենացավոտ փաստը այն է, երբ մենք ընդհանրապես, ես հիմնականում ապրում եմ միշտ ընտրությունների ու սպասման մեջ, այսինքն դա իմ կյանքի բնականոն ընթացքն է, միակ բանը, որ երբ գնում եմ իր մոտ արդեն, միակ բանը, որ հասկանում եմ, դա այն է, որ ես այլևս նրան չեմ սպասում, ու ընդհանրապես մահացած մարդու չեն սպասում, այլ չեն սպասում, միակ բանը դա է, որ դու չես սպասում իրեն։ Ինչպիսին էր վերջին զրույցը, ո՞րն էր այդ վերջին զրույցը։ Պապ, ո՞նց ես, լավ եմ, բալես, ցավը տանեմ, դու ո՞նց ես, ինչ կա, չկա, ես աշուտով կգամ, իսկ վերջին արդեն կապը եղել է մայրիկիս հետ, մայրիկս հիվանդանոց էր գնացել իր մոտ, մեզ թույլ չէին տալիս մտնել իր մոտ, մաման այսպես ձեռքը սխմել է,
papa reacția a tvel. U et reacția mez apretsnum er mi kani or. Menk havatum enk yes vstah ei vor im papan lavanalu a. Yes menk anentat mer entanikum misht khntirner en yegel u menk aprer enk et khntirneri djvarutyuneri djbaghtutyuneri et shghtayi mej u ankam mes hamar da normal er. Մենք անընդհատ դրա մեջ էինք, բայց դրանից չէինք ընկճվում, կյանքի հանդեպ չարանում, բայց ոչ մեկը չէր ցանկանա, որ վերջակետը հենց դալի էր. Շատ դժվար ժամանակաշրջան է, այո. Ես գիտեմ, որ ինքը չէր ցանկանա, որ ես թուլանամ, ինքը շատ հպարտանում էր իր ուժեղ աղջկանով, ինքը երբևիցե իր մտքով ասում էր, ես իմ մտքով չանցնի Մարիամիկ, որ դու ինչ որտեղ թույլ ես, որովհետև դու մի մոռացի, վերջի շրջանում ծիծաղում էր ինձ վրա, հա դու Մարիամն ես Ալեքսանյան, բայց հիշի, որ դու Գևորգի աղջիկն ես, ու դու առաջինը դրանով պետք է հպարտանաս առանց իր ասելու, անկեղծ եմ ասում, ես փոքր ժամանակվանից ինձ վատ գոռոզ աղջիկա պես էի պահում, որովհետև ես Գևորգի աղջիկն եմ. Իսկ արդյոք ունես այդ չասված խոսքերը։ Չէ, հոգումս այնքան խաղաղություն է, անկեղծ եմ ասում, ես կռիվ եմ տալիս իր որոշումների, իր արած քայլերի համար, բայց չէ, մենք այնքան պարզ է մեզ համար ամեն ինչ եղել։ Ամեն ինչ իհարկե մեր մայրիկից է գալիս, ես դա հստակ գիտեմ, մամ, ես քեզ շատ եմ սիրում, շատ, անկեղծ, ես անչափ եմ սերը մայրիկից նկատմամբ, հիմա այդ ամեն ինչ այսպես կծիկ եմ արել ու այսպես դրել եմ մայրիկի սիրո մեջ, ինքը համ մեզ համար ես պահին և հայր է, և մայր։ Սա է փրկությունը, այո, իսկ ինչպիսին է մայրիկը։ Շատ ուժեղ, անասելի ուժեղ։ Ընդհանրապես հայկան եք շատ ուժեղ են։ Հայ մայրերը։ Դե ես մայր չեմ դեռ։ Մայրս շատ ուժեղ, տղամարդում բնորոշ շատ գծերով, լավատես, միշտ առաջ քայլող, ու ես այդ օրերը շատ աղոտ եմ հիշում։ Գիտենք նաև, որ եղբայրդ մասնակցել է պատերազմին։ Եվ եղբայրս և հայրս։ Այդ շրջանում, եվ որ ասում եմ շղթայական, ինչ-որ վատ դժվար շրջան էր մեզ մոտ, հանգստացել էինք, ասում էինք, դե լավ էլ ոչ մի բան չի լինի, սկսվեց պատերազմը, իսկ եղբայրս կրվի ամենածանր տեղերում է եղել, դե պապասել իրեն մենակ բնականաբար չթողեց։ Բայց մենք ամեն ինչ հաղթահարում ենք, մենք շատ ուժեղ ընտանիք ենք, ու ես հպարտանում եմ այդ ամենով։ Մայրս անսահման սիրո մասին է։ Մենք շատ խնդիրներ ենք ունենում, իհարկե, ես հիմա իրենցից առանձին եմ ապրում, որովհետև մի կենցաղ իրոք չենք կարողանում կիսել, կողքի ենք ապրում, բայց մի կենցաղ չենք կարողանում կիսել։ Նախ իրենց սերն է շատ հետաքրքիր եղել մայրիկիս ու հայրիկիս, իրենք մանկուց հայրը սիրահարված է եղել մայրիկիս, իրենց միջև 12 տարվա տարբերություն է եղել, մայրս այսպես 17 տարեկան թրվրուն ժպտերես աղջիկ, հայրս արդեն 30 տարեկան, այսպես կայացած տղամարդ, այդպես սիրահարվել են, ամուսնացել են, ու ես միշտ ասում եմ, եթե սեր, ապա իրենց նման։ Այ ինչպիսին ես պատկերացնում քո ընտանիքը ապագայում, տեսնելով այս օրինակը։ Քանի որ ես սիրում եմ համբերատար լինել ու հանդուրժել, ես պատրաստ եմ իմ կողքի տղամարդու ամենավատ, ամենալավ գծերը, ծայրահեղությունները հանդուրժել ու տանել։ Քանի որ երևի դա էլ տեսել եմ իմ ընտանիքում, պատկերացնում եմ շատ սիրով լի ընտանիք, իմ պատկերացումները շատ ռոմանտիկ են, շատ ռոմանտիկ անձնավորություն եմ, ու երբ բախվում եմ իրականության հետ, հասկանում եմ, որ այնքան էլ համապատասխան չի լինում շատ տեղերում, մի կամ մի գուցե ինֆորմացիան շատ եմ ու մեզ բերում է հիասթափության շատ, կամ ուղղակի ժամանակը չէ,
Ես կարծում եմ դեռ ժամանակը չէ ու նա դեռ ինձ չի գտել, ես էլ նրան չեմ հանդիպել։ Այ հենց դա էի ուզում հարցնել, բայց արդեն իսկ հարցի պատասխանը ստացա։ Գիտեի, որ կհարցեք։ Չկա այդ մեկում հետ կարող ես պատկերացնել այդ ռոմանտիկ եւ իդեալական ընտանիքը։ Դեռ ոչ, չկա։ Բայց ես չեմ շտապում, ես հիմա ինձ հետ շատ խաղաղ եմ։ Իմ ներսը հիմա շատ խաղաղ է։ Բայց չեմ կարող նաև չհարցնել, որ մի պահ շատ բուրըն բոլորը քննարկում էին քո նշանադրությունը եւ դրանից հետո բուրըն քննարկում էին ձեր բաժանությունը։ Հիմա էլ շատ բուրըն քննարկում են իմ եւ Գորի ընկերներ լինելը, որովհետեւ մենք իսկապես մնացել ենք մտերիմ ընկերներ։ Ինչու, որովհետեւ Սա էլ է լինում հազվադեպ, ասեմ, իմանաք։ Ու գիտեք, ես եւ Գորը նախ առաջին հերթին եղել ենք ընկերներ, հենց մեր առաջին իմ առաջին քայլերը անում էի հանրային հեռուստաընկերությունում, նկարահանվում էի սերիալում, ու այդտեղ եմ Գորի հետ ծանոթացել։ Մենք եղել ենք շատ մտերիմ ընկերներ, ապա սիրահարվել ենք, հետո ժամանակ եկավ, երբ հասկացանք, որ ժամանակն է բաժանվելու, որովհետև այդպես էինք ճիշտ գտնում։ Իսկ հետո Գորը ամենակարևոր պահերին իմ ընտանիքի կողքին է եղել, որովհետև մեր ընտանիքի մարդն է նա, ու իր նկատմամբ չարություն, վատ վերաբերմունք անկեղծ չեմ տածում։ Մենք շատ լավ ընկերներ ենք, մենք ունենք մեր ընկերական շրջապատը, ում շնորհակալություն էի հայտնում, ու Գորը հենց այն մարդկանցից է, ով ապրում ակցել է։ Մենք ունեցել ենք շատ լավ ընկերներ, շատ մտերիմ մարդիկ, ամեն բան կիսվող միմյանց հետ, կարծիք հաշվի առնող, ու այդպես։ Այնուամենայնիվ ծանր տարի է եղել այս 2022-ը քեզ համար, բայց նաև եկեք միասին այսպես ամփոփենք, տեսնենք, թե ինչ լավ բաներ են նաև եղել այս տարվա մեջ։ Այս տարի ինքս ինձ ազատություն էի տվել ու բավական շատ մեկնել եմ հանգստի։ Փոխվում էր իմ աուրան ու փոխվում էին նաև ես։ Ինչ երազանքներով եւ նպատակներով ես մուտք գործում 2023 թիվ։ Նախ հիմա շատ բավական ազատ ժամանակ ունեմ, որովհետեւ ոչ մի պրոյեկտում այս պահին հանդես չեմ գալիս։ Ես շատ վերջերս սկսել եմ ֆիլմեր դիտել, կինոման եմ դարձել։ Սիրում եմ շատ բնականաբար գրքեր կարդալ, դա մասնագիտական է արդեն։ 2023-ին ցանկանում եմ, որ իրոք ցանկանում եմ, որ խաղաղ ապրենք մենք բոլորս։ Եթե խաղաղ ամեն բան լինի, իսկ իր հերթով քայլ առ քայլ ամեն բան կգնա։ Ու քանի որ մարդը օրորի փոխվում է, իսկ ես շատ փոփոխական անձնավորություն եմ, կտոր առ կտոր ես փոխվում եմ։ Իմ նպատակները, երազանքները, դրանք ավտոմատ ինձ հետ փոխվում են։ Արտանում եմ ասում եմ, բայց ես երեք ուրիշ բան էի ցանկանում, ոնց որ այսօր ուրիշ բան եմ ցանկանում, կարո՞ղ ես կենտրոնանալ, Մարիամ ջան։ Լեզուներ եմ հիմա սովորում, բայց 2023 թվականին կամ պրոյեկտներ ուղղակի դրան շուրջ դեռ քննարկումներ են գնում։ Ուզում եմ, որ իմ ընտանիքի անդամները լինեն առողջ, ես Աստծուն եմ շնորհակալ, ամենակարևոր շնորհակալությունս դա Աստծուն է ուղված։ Ես հավատք ունեմ շատ մեծ ու հավատում եմ, որ ամեն բան լավ է լինելու։ Այո, թող խաղաղության տարի լինի 2023 թիվը։ Այո։ Շնորհակալություն։ Ձեզ ամ շնորհակալ, Լուսինե ջան։ Ամանորի սեղանը կարելի է ավելի հետաքրքիր դարձնել նույնիսկ ամենապարզ եւ փոքրիկ լուծումներով։ Դիտենք տեսանյութը։ Ողջույն։ Այսօր կփորձենք հասկանալ, ինչպես կարելի է ամանորյա սեղանը դարձնել տարբերվող եւ հետաքրքիր։ Կպատրաստենք ակցիան դնե մարդու տեսքով, կպատրաստենք եղևնի դիտապտղի հատիկներով եւ եւս մեկ ակցիան հետաքրքիր ամանորյա լուծումով։ Մեզ անհրաժեշտ է եգիպտացորենի հատիկներ, ծովախեցգետինի փայտիկներ, մայոնեզ, սև բիբար, խաշած բրինձ, քերած պանիր եւ ձևավորման համար հազրավանդի տերևներ։ Փորձել են երկու գունդ ստանալ աչկաչափով, ինչպես ձնեմարթու գլուխը եւ մարմինը։ Փաթաթում ենք նախապես մարեցված պանրի մեջ։
տերևնի ստանալու համար մեզ անհրաժեշտ է դիթապտուղ, դիթայուղ, կիտրոն եւ գազար, որպեսզի ստանանք հիմքը մեր երևնու, ինչպես նաեւ փայտիկներ։ Իսկ այժմ կպատրաստենք կապրեզե հաղթան։ Դրա համար մեզ անհրաժեշտ է լոլիկ, մոցարելա պանիր, սոս և ձևավորման համար չորահատիկներ։ Ահա այսպիսի պարզ բաղադրիչների շնորհիվ տոնական սեղանը կարելի է դարձնել հյուրահատուկ։ Հաշված օրեր ու մենք հրաժեշտ կտանք 2022 թվականին։ Անցնող տարին լի էր անդառնալի կորուստներով, ցավով, կսկիծով, անորոշությամբ ու նաև սպասումով։ Ինչպես թոթափել 2022 թվականի դժվարությունները և դիմավորել նոր տարին։ Հյուրընկալել ենք հոգեբան Մանե Հակոբյանին։ Բարի երեկո։ Բարև ձեզ, Լուսնե։ Հաշվի առնելով վերջին տարիներին մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունները, այսօր ինչպես կգնահատեք այն հոգեվիճակը, որում գտնվում է մեր հասարակությունը։ Այո, դուք նշեցիք շատ ցավալի իրողություններ, իրականում ես, եթե փոխաբերական իմաստով խոսեմ, կարծես մեր հասարակությունը նման է մի նավի, որը փոթորկուն ծովի միջով փորձում է նավավարել։ Եվ անընդհատ վտանգի զգացողություն ունենք, բայց կարծես ղեկը աշխատում ենք չթողնել, հա, նավը գնում է, ինչպես տեսնում ենք, նավը գնում է և չենք խորտակվում, բայց անհանգստություն բոլորս ունենք, դա մի կողմից։ Մյուս կողմից, այս մեր անկախ Հայաստանում մենք 30 տարի շարունակ մեծանում ենք և կարծես այսօր հասարակությունը նման է մի դեռահասի։ Մենք հեղափոխություն արեցինք և փորձում ենք ինքնուրույնանալ, փորձում ենք մեծանալ, բայց մի կողմից է դեռ շատ մեծ է կախվածությունը հզոր ուժերից, հա, և այսպես մի հասարակությունը կարծես բևեռացել է։ Մի կողմից մենք ուզում ենք լինել ինքնուրույն, անկախ, հաջողվել մեր մտահղացումների մեջ, մյուս կողմից էլ մի տեսակ կարիք ունենք այդ մեծ հզոր ձեռքին։ Ու այս իմաստով երևի եթե երրորդ փոխաբերությունը ես բերեմ, կարծես մեր հասարակությունը և ընդհանրապես հայ ժողովրդի ճակատագիր նման է մի փյունիկի։ Մենք անթատ մոխրանում ենք և անթատ վերածնվում ենք։ Եվ այս վերջին մի քանի տարիների ընթացքում, հաշվի առնելով կովիդը և վերահաս այդ պատերազմը 44-օրյա և այս սեպտեմբերյան դեպքերը, կարծես այդ պրոցեսը ավելի ինտենսիվ ենք հիմա զգում, հա, մի պահ մեր հոգիները մոխրանում են, բայց հաջորդ պահին մենք կարծես նորից վառում ենք մեր լույսերը, մեր հոգիների դռները բացում ենք և մի քանի օր առաջ հրապարակում մեծ լուսավորությամբ տոնակատարություն էր, որը միանշանակ չէր, հա, ընդունվում ժողովրդի կողմից, և էլի մեր ժողովուրդը բևեռացել է։ Իրոք շատ մեծ բևեռացում կա և սա էլի պայմանավորված է ստրեսով, որովհետև ստրեսը միշտ երանգները ջնջում է։ Ստրեսը մարդկանց ստիպում է ավելի, այսպես կարծես, ժամանակի սղության մեջ ավելի ստերեոտիպային մտածել, սև, սպիտակ, լավ, վատ, թշնամի, բարեկամ, և այս բևեռացումն է, որ վտանգն է, թե չէ մնացած պրոցեսներ, ինչպես ես նշեցի, արդեն իրենք զարգացման ձևեր են։ Նշեցիք այդ ստրեսը, վախի զգացողությունը, տագնապային գրոհները, սրանք կարծես թե անբաժանելի մի մասն էին դարձել։ Ինչ է փոխվել այսօր, արդյոք ինչ-որ փոփոխություններ կան։ Գիտեք, այո, փոփոխություն կա, որովհետև կովիդը, առաջի 44-օրյա պատերազմը, դրանք կարծես մեզ համար անակնկալ հարվածներ էին։ Դրանք այնպիսի հարվածներ էին, որոնց մենք չէինք սպասում։ Այժմ էլ կա այդ վտանգը, ես երբ սխալ կլնի, եթե ասեմ, մենք ոչ մեկս չունենք այդ անհանգստությունը, որ վաղը մյուսօր մեր սահմանները շատ անհանգիստ են, բայց մենք արդեն կարծես գիտենք, ինչ ենք սպասում, և ինչ-որ առումով ներքին պատրաստվածություն ունենք, ճիշտ է, լավ բան շատերս չենք ակնկալում, բայց դա էլ է սխալ, դա էլ է պատրանք, որովհետև ոչ մեկ չգիտի, ինչ կլինի ապագայում, կարող է իրոք խաղաղություն հաստատվի, կարող է իրոք բախումներ լինեն,
Բայց բոլոր դեպքերում մենք մի տեսակ արդեն ունենք մտածողություն, կարող ենք մտածել այդ հարցերի շուրջ, հա? Դա մեզ համար էլ անակնկալ չէ, եւ այս իմաստով ինչ որ առումով մեր հոգիները պատրաստ են։ Փոթորկված ենք, տագնապային ենք, անհանգիստ ենք, իհարկե, կորուստները շատ են եղել եւ դեռ մեզանից շատերը չի կարողանում ուշքի գալ այդ դառը իրողությունից, շատերը դեռ ապրում են սուկ, չեն հաղթահարել վիշտ իրանց որդիների, ամուսինների, կորստյան, բայց մի տեսակ ոնց որ արդեն այդ վերքը ունեցել ենք, մի փոքր սպիացել է եւ արդեն գիտենք ինչ է այդ ցավը եւ դա մի փոքր իգուցե մեզ ուժ է տալիս։ Այդ տագնապները, սթրեսները անհետևանք կարծում եմ չեն լինում, այն ինչպես են դրանք ազդում մեզ վրա։ Գիտեք, եթե հոգեկան առողջությունը գնահատենք մեր ազգաբնակչության, ես դժվարանամ իհարկե գնահատական տալ, որովհետև պարզ է, պետք է ունենամ ինչ-որ համեմատություն այլ երկրների հետ։ Այդ իմաստով ամեն ինչ համեմատության մեջ է, ուղղակի կարող եմ իմ դիտարկումը ասել, քանի որ պրակտիկ եմ, պրակտիկ աշխատում եմ հոգեբանության ոլորտում արդեն շատ տարիներ ու կարծես այս COVID-ը, պատերազմը հանդիպեցի եւ ճանապարեցի, կարող եմ այսպես ասել, երբ որ լինում է իրավիճակը արտաքին, ասենք օրինակ այս տարվա սեպտեմբերյան պատերազմը, դիմելիությունը կտրուկ ընկնում է։ Կարծես մարդիկ իմոբիլիզացնում են իրենց ներքին ուժերը, մոռանում են իրենց հոգեկան խնդրումների մասին, նևրոզների, դեպրեսիաների, ձեր ասած տագնապային գրոհների, դրանք բոլոր հոգեախտաբանական, այսպես տերմիններ են, հա, խնդիրներ են, որոնք բնորոշ են նաև մարդկանց խաղաղ կյանքում ապրող, հա, իհարկե, եւ ասենց մի պարադոքսալ բան էլ կա հոգեբանության մեջ նկարագրված, որ ինչքան իրավիճակը ավելի ստրեսային է դառնում, այնքան մարդիկ ավելի մոբիլիզացվում են եւ մոռանում են իրենց հոգեբանական խնդրումների մասին։ Կարծես իրական տագնապը հետին պլան է մղում ներքին նևրոզին բնորոշ ներքին հոգեկան տագնապը։ Իսկ երբ ամեն ինչ հանդարտվում է, այո, ես դա եմ ուզում հիմա շարունակեմ, ուրեմն տեսեք սեպտեմբերին, երբ սկսվեց պատերազմը, դե ես ընդունում եմ բարբերաբար իմ կաբինետում, հոկտեմբերը լուր էր, հոկտեմբերին գրեթե ինձ չէին դիմում, ես շատ զարմացած էի, հետո հասկացա, հետո երբ եկավ նոյեմբերը, արդեն այդ պահանգեց, նստեց, կարծես հարաբերական անդոր հաստատվեց, հիմա ինձ մոտ շատ ուժեղ հոսք է այցելուների, ոնց որ ես հասկացա, որ երբ որ հանդարտվեց, հանգստացավ, մարդկանց այդ անհանգստությունները կրկնակի ուժով նորից արթնացան, բայց մի լավ լուր կա, որ մեր հասարակությունը շատ գիտակից է դարձել, հոգեբանները շատ են դիմում, շատ ինֆորմացված են, հատկապես երիտասարդներ, դա ինձ շատ է ուրախացնում, որովհետև իրոք այս իրավիճակում, երբ ստրեսը շատ է, հոգեբանական աշխատանքը ուղակի փրկություն է, ուղակի փրկություն է եւ լուծում է, որովհետև մենք մարդու կյանքում օբյեկտիվորեն շատ բան չենք փոխում, բայց այս աշխատանքը կարողանում է փոխել մարդու վերաբերմունքը իրականության հանդեպ եւ այն կարծես ավելի ընդունելի դարձնել։ Եվ ինչ հատ է ուրախացնում, հատկապես այն փաստը, որ մեր դեռահասներն են սկսել իրենց ծնողներին դրթել, որ իրենց բերեն հոգեբանի մոտ, եւ արդեն 1 2 3 4 լսում եմ, որ առաջ չկար, արդեն երկար տարիներ է ես աշխատում եմ, ծնողները բերում են երեխան, մեր երեխանը ծնողին ասում է, գիտեք, ես ֆոբիան ունեմ, ինձ տար, մամա, ինձ տար, ես էսենց բան ունեմ, շատ տեղեկացված են ու դա կարծես հույս է տալի, այո։ Մի քանի օր եւ մենք մուտք կգործենք 2023 թվական։ Ինչ խորհուրդ ունի նոր տարին։ Գիտեք, նոր տարի խորհրդանշական ավարտ է եւ խորհրդանշական սկիզբ է։ Եվ դա շատ լավ մի սահմանագիծ է, որ մարդ նշաձող սահմանագիծ է, որ մարդիկ դրել են իրենց առաջ, կարծես ավարտին հասցնելու ինչ որ մի բան եւ սկսելու մի նոր բան, ամփոփելու արդյունքները։ Եվ այս իմաստով շատ լավ է, որ միշտ կա մի բան, որը վերջանում է, ինչպես եւ մարդու խոսքը, հա, որը պիտի ավարտ ունենա, որպեսզի նոր միտք սկսվի։ Եվ նոր տարին մի հնարավորություն է, կարծես, էջը թերթելու քո կյանքի, ամփոփելու անցյալը, իմաստավորելու եւ նոր էջ բացելու ու նոր մաքուր թերթից փորձելու ինչ որ բաներ գրել։ Ես այդպես եմ հասկանում նոր տարու խորհրդանշական իմաստը։ Ինչպես գտնել ուժ եւ մոտիվացիա եւ շարժվել առաջ։ Միշտ պետք է հուսալ, որովհետեւ ոչ մեկը չգիտի ինչ կլինի ապագայում
ես կոմս Մոնտե Քրիստոյի բարերով կասեմ, Դյումայի վեպի հայտնի, քանի դեռ Աստված ապագայի վարագույրը փակ է պահում, մեզ մնում է սպասել եւ հուսալ։ Եվ եթե հույսը կորցրել եք, ապա կան մասնագետներ, որոնք հոգեբանները, որոնք ձեզ կօգնեն վերագտնել ձեր կորցրած հույսը, հավատը եւ սերը։ Շնորհակալություն։ Ձեզ եւս շնորհակալ եմ հյուրընկալելու համար ինձ այս գեղեցիկ տաղավարում։ Եվ շնորհավոր ձեր Ամանորը գալիք։ Այո, գալիք Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Շնորհակալություն։ Ամանորը նոր հնարավորություն է վերանայել անցածը եւ հետեւություններ արած կառուցել ապագան։ Փակվեց կնոջ օրագրի այսօրվա էջը, վաղն անպայման նորը բացելու ակնկալիքով։ Ցտեսություն։